չկա վատ ու լավ, հա, ասենք չկան նրանք, ովքեր ավելի լավ աշակերտներ են, նրանք, ովքեր ավելի վատն են։ Կան տարբեր հոգեբանական տեսակի մարդիկ, ովքեր ունեն իրանց ձևը, իրանց ձևը դպրոցում դրսևորվելու, սովորելու, հարաբերվելու, ստեղծագործելու։ Ու կապված նրա հետ, որ դասարանը մեծ է, հա, ոնց աշխատել անհատական։ Այ այսպես մենք տեսակավորում ենք այս խմբերը, մենք մեր դասը կառուցում ենք հենվելով այս տիպերի վրա։ Օրինակ, եթե մենք մտնենք ու երկար ժամանակ, ասենք պատմության դաս է, ամբողջ դասը ասենց միատոն ձևով պատմենք, ինչ որ չգիտեմ, Հանիբալի արշավանքների մասին։ Այս կգրավի մենակ մի խմբին, այս երեխեքից։ Այն խմբին, ովքեր բացի այն, որ ունակ են, այդ իրենց նաև շատ հաճելի է, ասենց նստել, նայել ուսուցչին, ասենց խորանալ այդ նյութի մեջ ու անջատված երկար լսել։ Իրանց հեշտ է, դա կախված չի որպես կանոն ոչ իրենց դաստիարակությունից, ոչ իրենց սոցիալական պայմաններից, այդ իրենց խառնվածքին է հատուկ, որ իրանք երկար մի բանը կարողանում են վերցնել։ Բայց մենք կկորցնենք այն մյուս խմբերից առնվազն երկուսին։